Ha, bir kökmelen dağın için çöküt. Erten asosyalçilin benim Rus hastanen. Baş duk kökmek. Ay. İnçü? İnçü. Burada gida teknika kan araçın tersinde meste agra, istek kızar gana ink. İsk Rus hastan elin hi, Rus hastan namına selin. Korun patsvet Rus hastan. Ոնցոստե Մաքսային միության եմ ես գում Ինչո՞ւ Դու չեմ մանում հələ մանրամասը չգիտենք մենք թե Եվրամիությունը ինչ կդամես միջև այդ մեր կառավարությունը ասում էր Եվրամիության հետ մենք ճանապարհներ չունենք հիմա թե ճանապարհները որտիս գտան ինչ պիտի անեն եթե մեր ժողովրդին օգուտա ավել լավ կլինի մի քանի միության մեջ մտնենք միանանք մեր ժողովրդի այս վիճակից մեկ չի դուրս գնա Իսկ ինչի Եվրամիությանը իսկ Սոյուզի միությանը չի լինի Ռուսաստանի միությանը Եվրամիությունը ինչ արի մեզ համար որ Եվրոմիությունն էլ մենք կնանք նրանցից ինչ պետք է մենք վերցնենք քո անցյալը մոռացի անցյալը չէ ներկաները հիշում որտեղ ապահով ենք մեզ զգում աճի ջան որտեղ ապահով ենք զգում նրա կողմներ պետք է գնանք Եվրոմիությունը միջև մի Թուրքիան ճանապարհները փակել այս 20 տարի համարը Եվրոմիությունը ինչ անի Թուրքիային ինչ արի ոչ մի բան այսօր Ռուսաստանը միջև հիմի այս լապատկով այս հին 1000 տարվա լապատկով գործ է ցանում Իս Եվրոպան գոնա է Անջադի Անջադի անունից ոնց մստիկ երեխան մստիկ համբուտրա խաղում Իս դու աչիկ ջան դիրոպե Եվրոպայից գիտես ինչ պետք է ընթոնը գալուբոյներ պետք է լինեն կամ երեխեք չեն բերում սո այ Եվրոպան այդ է են աշխատածը անուն երեխեքի Եվրոպա եթե ուզում եք անգրագետ մնան այդ երեխեքը ուրեմն միացեք Ռուսաստանին որ այդ մի տարի հետո փողն են փոխվելու ոչ Եվրոմիությունն է պետ ոչ Ռուսաստան ոչ Թուրքիա մեզ մեր ղեկավարությունն է պետ որ նորմալ ղեկավարեն նորմալ փող տան աշխատողներին աշխատանքի տեղ բացեն ժողովուրդն աշխատեն ապրեն Եվրոինտեգրացիան գիտեք ոնց իրանց արժե համակարգը ոչ բոլոր կետերքան ուղղակի մեր համար ընդունելի չի օրինակ ես գամ ձերտուն ասեմ դուք ոնց պիտի ապրեք դա ընդունելի է Բնականա չէ, չէ՞։ Իսկ ինչի համար եվրոպացին այսպես սովորացնի։ Ու չեմ ասում, Եվրոպայն ընդհանրապես դարպասները փակենք, ասենք ռուսացած բիրայցիս քյորտի մայրերի չէ, այդ ասյանի էլ չէ, բայց ուղղակի հիմա համնդեղ համնդեղ։